Սուրբ Եփրեմ Ասորի Հորդորակ Ապաշխարության երկրորդ Տերը ճանաչելով մեր հեղգությունն ու անփույթ ծուլությունը դուրս եկել Շեմին է մոտեցել Ձայնում է մեզ եւ կանչում ուժգին Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ եւ ես կհանգստացնեմ ձեզ Վարանացներդ եւ ձանձրացածներդ ձեր անձերը կհանգստանան քանզի լուսն իմ քաղցր է Եվ բեռն իմ փոքր։ Ես պահանջող չեմ, կշտամբող չեմ, հանդիմանող չեմ։ Դու միայն լեզուդ շարժիր և խոստովանիր ինչ որ գործել ես։ Բեռն իմ փոքր է և թեթև, անաշխատ, եթե կամենաս, դյուրավ կտեսնես։ Իսկ դու ինչու ես տարակուսում ու դանդաղում։ Վախենում կարծես թե մեծամեծ տանջանքների մեջ ես մտել կամ նեղությունների ու վտանգների։ Եվ չես ուղղվում։ Դարձյալ նայելով մեր տկարություններին, Տերն իր ամենակարողությունն է ցուցադրում և հարցնում. Ինչ ես կամենում, ում ես բաղձանքով ցանկանում, հիվանդ ես, ճարտար բժիշկ եմ ես, ողջերին բժիշկ պետք չէ, այլ հիվանդներին, ձրիկը բժշկեմ, չեմ պահանջի ոչինչ քեզնից, ոչ վաճառականների մոտ քեզ կարաքեմ, ոչ ունեցվածքդ վաճառելու, ոչ ուրիշից խնդրելու։ Մտիր քո սրտի սենյակը, բեր ինձ արտասուք որքան կարող ես։ Եթե մի կաթիլը լինի բավական է քեզ մկրտելու, մեղքերդ լվանալու, երկրորդ անգամ արժանացնելու առաջին փառքիդ։ Եթե մեղավոր ես, ողորմած եմ ես, չեք արդարներին կանչելու ապաշխարության, այլ մեղավորներին, ովքեր դեպի ինձ դարձան, չամաչեցին, և նրանցից ոչ ոք չկորավ ճշմարտությունից շեղվածներից բացի։ Մաքսավորին մեկ բառով արդարացրի, Պոռնիկին իր արտասուքով սրբեցի, բժշկություն և ողորմություն պարգևեցի ամենքին, Պետրոսին, ինձ երեք անգամ ուրացողին, դառն արտասուքներով ողորմեցի դեպի ինձ կանչեցի և առաքելական կարգի մեջ պահեցի, ինձ ձաղկելով խաչի դատապարտեցին, իսկ ես խաչ հանողների համար աղոթք էի անում, նրանք բարկությամբ և զայրույթով իրենց գլուխներն էին շարժում, իսկ ես քաղցրությամբ Եվ ողորմությամբ թողություն էի խոստանում։ Եվ ահա թե ինչ եղավ վաղճանը, բոլոր հեթանոսներին ողորմությամբ որդեգրության կանչեցի, օտար ոչխարների սրբության գավիթն իմ մտցրի, և եղավ մի հոտ և մի հովիվ, ես նույնն եմ և չեմ փոխվում, երեկ և այսօր և հավիտյան։